Ընդամենը 1.5 տարի հետո Դալան տեխնոպարկն իր այցելուներին կներկայանա շինության ավարտուն տեսքով։ Դալանը ստեղծվում է որպես հզոր տեխնոլոգիական կենտրոն, որտեղ կզարգանան նորարար գաղափարները, կամրապնդվեն գործընկերային կապերը և կմեծանա հայկական տեխնոլոգիական բիզնեսի մրցունակությունը միջազգային շուկայում։ Դալան տեխնոպարկը նաև մենակ շինություն չի էլի ուղղակի, ինքը նաև անհրաժեշտ ենթակառուցվածք է, որի պահանջը կա իրականում մեր հանրապետությունում, և որ դրա առկայությունը սահմանելու է աշխատատեղերի համար նախատեսված նոր ստանդարտներ։ Տեխնոպարկն ունի 154 հազար քառակուսի մետր կառուցապատման մակերես, որն աննախադեպ ծավալ է մեկ շինության համար։ Այն բաղկացած է լինելու 22 հարկից և իր կառուցվածքով ու տեխնիկական հագեցվածությամբ ապահովելու է լավագույն աշխատանքային պայմանները։ Դալան տեխնոպարկը ինքը բացառապես միայն ու միայն բիզնես գործունեություն ծավալելու նպատակով կառուցվող, նախադեպը չունեցող շինություն է։ Հիմնականում դա IT աշխարհի, հա, IT ոլորտի ներկայացուցիչներին ներգրավելու, համախմբելու, միտեղ աշխատելու նաև գաղափարն է այդտեղ գործելու։ Ծրագրի պատասխանատուների խոսքով տեխնոպարկը մեծ հետաքրքրություն է առաջացրել թե Հայաստանում, թե մեր երկրի սահմաններից դուրս։ Տեղական և միջազգային տեխնոլոգիական ընկերություններն արդեն հետաքրքրված են այստեղ գրասենյակների բացելու հնարավորությամբ։ Ներդրողները տեսնում են տեխնոպարկի ներուժը որպես երկարաժամկետ շահավետ ներդրումային հնարավորություն։ Ծրագրի պատասխանատուների ձևակերպմամբ գործընկեր կազմակերպությունները պատրաստ են համագործակցության՝ տեխնոպարկը դարձնելու տարածաշրջանային տեխնոլոգիական հանգույց։ Դալան տեխնոպարկը ձևավորում է միջավայր, որտեղ գաղափարները վերածվում են հաջողության պատմությունների։ Նայիրի Մուրադյան, Վահան Գուլոյան, Ժամը լրատվական։